մոտենում է իր ավարտին, սակայն մենք ունենք թանկարժեք հյուր, ում մասին արդեն ասացի, ում չենք ուզում ուղակի բաց թողնենք։ Ես ձեզ խնդրում եմ, որպեսզի եթե դուք դեմ չեք, ես էլ կանչեմ Արամեն Պետրին բեմ։ Արամեն Պետրի! Մենք գիտենք, որ դուք շատ բարձրաճաշակ երաժշտություն եք լսում և միանշանակ համոզված ենք, որ այս իմպրովիզը կստացվի մեզ մոտ։ Հետո Արամը շատ ա ուզում։ Լավ էլի խնդրում եմ, մեկը։ Եվ այսպես, Ֆլորա Մարտիրոսյան և ես կփորձենք իմպրովիզանել։ Ես ամեն դեպքում չէ, պատրաստվել եմ, բայց դուք գնացինք։ Vitamin, vitamin, vitamin.